Ակնհայտ է, որ արցախցիները, ովքեր բռնի տեղահանության են ենթարկվել, էթնիկ զտման եւ ցեղասպանության են ենթարկվել, Հայաստանում բնակվելու իրավունք ունեն եւ Հայաստանում բնակվելու հարց ունեն։ Օգնությունը, որը կառավարությունը տրամադրում է, բավարար չի եղել եւ արցախցիների սոցիալ-տնտեսական կարիքները մնում են մեծապես չլուծված։ Այս առումով ամենակարևորը նաև բնակապահովումն է եւ զբաղվածության խնդիրները։ Հիմա զբաղվածությունը մի կողմ թողնենք, բայց բնակապահովման խնդիրը շատ կարևոր է։ Ուղղակի մի հարց կա, որ դեռևս ես չեմ լսել, որ մարդիկ, արցախցիները գնային բանկ եւ բանկն ասեր, գիտես, փող չունեմ, չեմ կարող տամ։ Հետևաբար ես չգիտեմ կառավարության հաշվարկը ինչի վրա է հիմնված, բայց այն, որ այդ մարդիկ պետք է Հայաստանում բնակվեն, մինչեւ իրացվի իրենց հավաքական վերադարձի իրավունքը, բխում է հայության ազգային շահերից։ Այլ խնդիր է, որ կառավարությունը ուրեմն հավաքական վերադարձի իրավունքը հարց չի բարձրացնում, համախմբված բնակության, այսինքն կոմպակտ բնակության հարց չի բարձրացնում, բայց եւ այնպես մենք պետք է Հայաստանում ապրող արցախցիներին ապահովենք բնակարաններով, ինչպես նաև սոցիալական մյուս խնդիրները օգնենք լուծել։